Ողջույն բոլորին, ես Տաթևն եմ, Տիեզերք նախաձեռնության համահիմնադիրներից։ BUN TV-ի հետ համագործակցությամբ շարունակում ենք մեր տեսանյութերի շարքը, ու այսօրվա իմ հյուրն է Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիայի գիտաշխատող, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների տեխնատուր դոցենտ Նարեկ Մարկարյանը, բարև ձեզ Նարեկ ջան։ Նարեկի հետ այսօր մի փոքր շեղվելու ենք տիեզերական միֆերից ու ասեկոսեներից, բայց այստեղ նույնպես կարող ենք ինչու որ կարող ենք ասեքոսներ գտնել։ Ուրեմն 2004 թվականին գիտնականներ Կոնստանտին Նավասյոլովը եւ Անդրեյ Գեմը Գեմը Մանչեսթերի համասարանում վերահայտնաբերեցին, առանձնացրեցին եւ ու ուսումնասիրեցին մինյուտ, որը կոչվում է գրաֆեն։ Ա, ու 2010 թվականին սրա համար ստացան Նոբելյան մրցանակ։ Քանի որ գրաֆենի հայտնագործումը, կարելի ասել, վեկումնային էր, չէ՞ գիտության համար, հատկապես իր դիմացկունության համար, քանի որ համել գրաֆենը շատ բարակ է ու նաև Ամուրը, իրառությունը տարբեր տարբեր ոլորտներում լայն իրառություն կարar ստանար ու հատկապես նաև տեզերական տեխնոլոգիաների մեջ են, են դիտարկվում դրա լայն իրառությունը, բայց ինչ գրաֆենին անցնել է, եկեք հասկանանք թե ընդհանրապես ի՞նչ են նանոտեխնոլոգիաները եւ ինչպե՞ս են դրանք աշխատում։ Շնորհակալություն եմ հայտարար արծի համար։ Ուզեմ հասցեի, որ հավանաբար ինք ներտել եք նկատել, որ ժամանակի ընթացքում տենդենց կա որ էլեկտրոնիկայի չափերը գնալով փոքրանում էր այսինքն ենթադրենք չիպերը ավելի մեծ էին հետո դարձան ավելի փոքր ավելի փոքր եւ է է նրան, է, այդ ամեն ինչը ծերես նրա երբ որ էլեկտրոնային սարքերի ակտիվ մասի չափերը հասան նանոչափական նանոմետրական չափերի նրանց աշխատանքի սկզբունքը սկսեց փոխվել բանն այն է որ դասական ֆիզիկայի օրենքները սկսեցին որոշ դեպքերում չգործել եւ ամբողջությամբ սկսեց գործել ควանտային ֆիզիկան Այդ առումով նանոտեխնոլոգիաները կարելի է համարել հեղափոխական տեխնոլոգիաներ, եթե դու շատ ցածր տարածությունների վրա, որ համեմատ չնամար պատկերացրեք, հա 1 մմ-ից mm 1 միլիոն անգամ ավարակ տարածությունների վրա դու կարողանում ես ունենալ մեծ էներգիաներ, կարողանում ես ունենալ շատ կարևոր աշխատանք։ Դա հնարավորություն է տալիս ստեղծել ավելի արագագործ էլեկտրոնային սարքավորումներ։ Այսինքն նանոմետրը 1 մմ-ից 100 ը միստասսիկ 1 միլիոն անգամ փոքր է այո ը եւ, իսկ ինչպես են դրանք աշխատում ընդհանրապես ի այսինքն ինչպես են դրանք աշխատում նանոเทคโนโลยีաները օրինակ հասնում են ատոմային մակարդակի հա ատոմների հետ ինչ-որ փոփոխություններ ենք անում տեսեք իրականում երբ որ նյութը հասնում են նանոչափական բարակացնում ենք անգամ որը չափեր դար նանոչափական այո իր մի մեջ եղած ֆիզիկան ամբողջությամ փոխվում է սկսում է ցորձել քվանտային ֆիզիկայի օրենքներով։ Ահա։ Իսկ ի՞նչ իրառություն կարան ունենան նանոտեխնոլոգիաները։ Նշեցինք, որ ոլորտները շատ մեծ են, այսինքն շատ տարբեր ոլորտներում կարող են իրառություն ունենան, բայց մի քանի օրինակ հատկապես արրորյա կյանքում ի՞նչ իրառություն են դրանք ունենում։ Տեսեք, նանոտեխնոլոգիաները կարող են կիրառվել ամենուրեք։ Սկսած ավելի արագագործ էլեկտրոնիկայից, ավելի մեծ ճնակությամ հիշասարկերից, ավելի ամուր շինություններից mm -hmm. տարբեր տեղեր։ Ես նույնիսկ հիշում եմ մի անգամ գիտաժողովի էի մասնակցում Գերմանիայում, Լեհաստանում եկել էր մի աղջիկ, ով նանոտեխնոլոգիաների կիրառմամբ ստանում էր նոր տեսակի անվադողեր, որոնք շատ ավելի էլաստիկ էին, շատ ավելի լավ էին դիմանում եւ շատ ավելի երկար կյանքի տևողություն ունեին, այնպես որ ամեն տեսակի բնակավարում նանոտեխնոլոգիաները կարող են գտնել իրենց կիրառությունը։ ըհը Ա, դա փոքրացելով գրաֆենի մասին ամենահայտնի նանոմատերիալներից է, չէ՞ եթե չեմ սխալվում, ի՞նչ առանձնահատկություն ունի գրաֆենը որպես նանոմատերիալ։ Դեսիկ, այս նյութը իրականում բավականին լավ ֆիզիկական հատկություններով է օժտված։ Համեմատելու համար կարող ենք ասել, որ նրանով հնարավոր կլինի ստանալ շատ ավելի արագագործ էլեկտրոնիկա, քան ստանում ենք քիմիա-սիլիցիումային էլեկտրոնիկայով։ Գրաֆենի կիրառությունները էական կարող են բարձրացնել արհեստագնային մարդկոցների արդյունավետությունը։ Գրաֆենային տեխնոլոգիաները չի չարաճելածին ում միջով շինարարության մեջ կիրառվում են, բերում են ավելի ամուր կոնստրուկցիաների պատրաստման։ Ահա։ Այսքան գրաֆենը, այսինքն՝ ստացվում է գրաֆիտից, չէ՞, եթե շատս խոսալու։ Ածխածնի Դես է կարելի ասել, պատկերացրեք գրաֆիտը գիրքն է գրաֆենը այդ գիրքի մեկ էջը այդ երբ որ այդ էջերը միմյանց հետ միացնող քիմիական կապերը խզենք եւ մեկ էջը կարողանանք առանձնացնել կստանանք գրաֆեն իսկ ըստ մնության մեջ հենց այդպես հանդիպում է գրաֆենը թե պարտադիր պետքա առանձնացվի հենց գրաֆիտից Դەسեք պարտադից ցիվու գրաֆենը առանձնացվի գրաֆիտից։ Իրականում գրաֆենի ստացման երկու մոտեցումներ կան։ Մեկը, երբ որ գրաֆիտից շերտ-շերտ քանդելով շեր, են ստանում շերտազատման եղանակներն են, եւ կա, երբ որ մոլեկուլ առ մոլեկուլ հավաքում են ստանում են այդ թաղանթները, որն ու քիմիական գազափոլային ըստեցման եղանակը։ Իսկ ինչ վերաբերում է բնության մեջ բնության մեջ ուղիղ գրաֆեն, չէ, բայց գն բնության մեջ հանդիպում են գրաֆենի ալ մոդիֆիկացիաները, օրինակ ֆուլերենները, փաթաթված գրաֆենները պատկերացեք, հա գնդաձեր փաթաթվել են, եւ եւս սովորական, իմ կարծիքով սովորական, հա, ցախի փեջից ծխնելուց մենք անենք մուր եւ նայեք, տեղը լ ամապայման ֆուլերեններ կհայտնաբերվեն։ ըհը գրաֆենը նաեւ տեզերական տեխնոլոգիաների մեջ են, ուզում ղիր առեն, այդ արվում հիշում եմ, որ պատումեիք ն արևային ինչ որ բաների մասին, панеլների մասին կարծեմ, որ փորձարկում էին այդ մասով էլ մի փոքր կպատմեք։ Տեսեք, ինչպես գիտենք, բոլորս մարդը վաղուց արդեն նվաճել է դիե зерքի եւ դիե զերական կայաններ, դիե զերքում կայաններ ունի, հաստակներ ունի եւ այլն։ Եվ այդ ամենի ցնցումն համար կարլի օկտագորցել արևից եկած էներգիան փոխակերպելով էլեկտրական էներգիայի այսինքն պետք է դիեզերկում ունենալ ամուր արագակնային մարտկոցներ, որոնք կդիմանան ռադիոակտիվ ֆոնին եւ չեն խափանվի ու կաշխատենք մատակարել էլեկտրական էներգիա դիեզերական կայաններին այդ առումով շատ կարեւոր է որ արագակնային պանելների բաղադրության մեջ մտնող նյութերը դինեն ամուր եւ դիմանան պրոտոնային էլեկտրոնային ճառագայթումներին։ Տիեզերքում մանավանդ շատ մեծ քանակի պրոտոնային ճառագայթում կա։ Մեկը ունենք այդպես իմչոր մի հետազոտություն, որտեղ պլանավորում են գրաֆենը կիրառեն կարիգակային մարդկոցներում եւ հենց դիմացկունությունը ստուգելու համար կամ աշխատանքային պարամետրերի փոփոխվել չփոփոխվելը ստուգելու համար պլանավորում ենք ընթարկենք պրոտոնային ճառագայթման այ ձեր հետազոտություններից խոսեցիք, անցնենք ձեր հետազոտություններին, Ալիխանյանի անվան ազգանգիտական լաբորատորիայում գիտեմ, որ ունեք գիտական խումբ, որը զբաղվում է հենց այդ գրաֆենի հետ կապված ուսումնասիրություններով։ Մի փոքր կպատմեք ձեր նախագծերից, ի՞նչ նախագծեր եք անում ու նաև ռազմական գիրառություն պիտի դրանք դանան, այս մասին մի փոքր խոսենք, հա՞։ Նախագծերից առաջինը վերաբերում է Երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրով հայտարարված Սարկերի ձերբերման դրամաշնորային մրցույթին, որին մենք ներկայացրեցինք դรามա մեր նախագիծը եւ արժանացանք ֆինանսավորման, այդ գումարը որպես համաֆինանսավորում ենք օգտագործել եւ ձեռք ենք ել ժամանակակից սարկավորում գրաֆենի ստացման համար, որը ցույց տա էականորենoverline լավել մեր կողմից արտենից ստացվող գրաֆենի վորակները։ Հետո դիմեցինք երկակի նշանակության ծրագրի, որը ինչպես դուք նշեցիք, ունի найվ ռազմական կիրառության բաղադրիչ, այդ ծրագրում նախատեսում է ստանալ գրաֆենի հիմքով թաղանթներ, որոնք կկաթուկտան կողարկել Գերմանիայի ճարագայթում։ Ուհ։ Եվ իհարկե 40%-ից ծրագիրը առըգակնային էներգետիկայի բնագավառում գրաֆենի կիրառության մասին է խոսքը դա ինննմբլես մեր կողմից արդեն ֆինանսավորման արժանացած ծրագրերից է։ Կա եւս մի ծրագիր, որը համագործակցությամբ արդեն իրականացում ենք մանկավարժական համալսարանում գործող գիտահետազոտական լաբորատորիաներից մեկի հետ։ Այդ թgqlgen խոսքը վերաբերում է գրաֆենի հիմքով դաշտային տրանզիստորների նոր բարելավված մոդելների նախագծմանը, որոնք պետք է կիրառվեն տերահերցային մոդուլյատորներում։ ըհը այդ իսկ ռազմականն է որ նշեցիք, այսինքն քողարկելու են ինֆրակարմինի ճառագայթները, հա ոնց հասկացա, ու այսինքն գրաֆենի քիրառումը կարանա բաստի, որ վերևից ինչ որ սարկավորում, որ ուզենա ռազմական տեխնիկան նկարի, այսինքն հասանելիություն չի ունենալու այդ տեխնիկային։ Գիտեք, Տաթև, ցանկացած մարմին ժերմանի ճառագայթում ունի։ Նույնիսկ ծառի մարմիններ որոշակի չափով ժերմանի ճառագայթում ունի։ Եվ այդ ջերմային ճառագայթումը գրանցելով հնարավոր է, է այդ մարմիններին հայտնաբերել մթության մեջ։ Հիմա եթե այդ մարմիններին ծածկենք մի որոշակի թաղանթներով, որոնց օպտիկական հատկությունները հնարավոր է, է կառավարել, եւ հնարավոր է այդ թաղանթերի միջոցով քողարկել այդ մարմինները, այնպես որ իրենք թվանթի ջերմաստիճանի են, դա իրականում բավականին լավ լուծում ունի շատ-շատ ռազմական խնդիրների համար։ Այդ թվում եւ այո, եթե անօրենական օթաչու սարքերը, որոնք ինֆրակարմիտի լույսի դետեկտերներով են հայտնաբերում օբյեկտներ, չեն կարողանա հայտնաբերել։ ըհը շատ հետաքրքիր է։ գիտենք նաև որ Ալիխանյանի անվան գիտական լաբորատորիայում մակրոսենյակի կառուցումն է քսել, որտեղ էլ հենց այդ ուսումնասիրությունները իրականացվում են։ մի փոքր կպատմեք մակրոսենյակիից ինչ հայտնի է ներկայացնում ու ինչով է դադնապաստելու այդ ուսումնասիրություններին։ Իրականում պատկերացրեք գրաֆենը տետրի ծուխտն է եւ ասենք փոշին կեղտը ասենք այս չենքի չափ ինչ որ օբյեկտներ։ Դե պատկերացրեք այս չենքը դնանք մի թղթի վրա։ Հնարավոր կլինի նորմալ արդյունքեր ստանալ։ Հնարավոր չլինի։ Դրա այդ նպատակով մենք նախաձեռնեցինք այդ եւ այլ հետազոտությունների համար մենք նախաձեռնեցինք clean room-ի սենյակի ստեղծումը, որը հաջողությամբ իրականացրեցինք Ամերիկայում գործող ARP ինստիտուտի Շ... մի նոշ նորիվ ես որឧձնում օկտեմբերիից ու եթե կնա ինքը մեծ շնորհակալություն այդտեղ այդ ինստիտուտի հաննակազմին եւ հատկապես տնորեն հակոբ փանոսյան իրականում ես քուզեի տաթև ջան օկտեմբերիից քանոր ձեր հաղորդումը նայե միտված է գիտության շուրջ ինչ որ մի վերցրելու մի փոքր անդրադարձ կատարեի մի այդպիսի հարցի վերջերս ես, ես մեր հերթականություններից մեկում տվել էի հարցազրույց որտեղ ներկայացրել է մեր կողմից ստացված նախագծերը այդտում եւ ռազմական նշանակություն եւ հասարակության մեջ բավականին այնպես հետաքրքրուն արձագանքեր գտել մարդիկ խրախուսում են եւ կային մարդիկ, ովքեր մտահոգություն էին հայտնում, որ մի բաց այտեք, մի բաց այտեք, ճշնամին կը լսի եւ այլը ես ունեմ ասեմ, որ նախագծերը ներկայացնելուց ես ներկայացնում եմ միայն նախագծերի այն մասերը, որոնք համաշխարհային գիտական հանրությանը արդենիս քաչ հայտնի են եւ ոչ մի գաղափար չեմ տալիս մհմ նոր նանոเทคโนโลยีների հետ կապված մի ֆեր կան որ ինչ որ ապագա ինչ որ փուլում նանոเทคโนโลยีները կարող են գravel այսպես ասած աշխարհը այսինքն կառավարել մարդկանց ֆիլմերում է հատկապես այդ հատ ամեն ինչը այդ գաղափարը տարածված դուք ինչ եք կարծում ես առումով խնդիրը հետևյալն է ապագա նանոเทคโนโลยีների հետ խնդիրը հետևյալն է նանոկառուցվածքների նայած մենք հաճախควանտային կառուցվածքներ օրինակ նանոլարեր են կառուցած ենควանտային լար եւ այլ Էկստրեմալ տային կառուցվածքները անմիջականորեն նկատեն արհեստական ինտելեկտի ստեղծման ֆիզիկական մոդելների հիմքում։ Այսինքն դա արհեստական բանականության ստեղծելը մի կոգնիտիվ ենթադրում է ծրագրավորում եւ համանման աշխատանք, բայց մի կոգնիտիվն ինքնաբերաբար ենթադրում է ֆիզիկական մոդել, որի վրա պետք է իրականացվի դա։ Եվ ահա, այդ ամենի շիքում կարող են ընկալվել նանոտեխնոլոգիաները եւ այո այս հորարեստական բանականությունը հավակնում է շատ ու շատ բնակավարներուն փոխարինել մարդուն եւ ես կուզենամ որ մեր նոր սերունդը լինի այնպիսին մեր յերիտասարտ սերունդը դառնային այնպիսին որ իր, իր ինտելեկտով գերազանցի արհեստական բանականությունը ըհը այսինքն մեզնից է ելի գահված թե ինչ կանեն հետագա նանոտեխնոլոգիաները այո ըհը Իսկ ինչ որ բանկա է, կա՞ էլի կախված գրաֆենիկ իրարման հետ կամ եւ այլն, որ կոզենայք ավելացնել։ Իհարկե, քանի որ այս նյութը ինքը կենսահամատեղելի է մարդու օրգանիզմի հետ, ինքը նաև կարող է շատ լավ գիրառություններն է կենսաբժշկության մեջ, կոսմետոլոգիայի մեջ եւ այլ բնադավարներում եւս։ Իհարկե, իսկ ինչպես կարող է իրարվել այդ ոլորտներում։ Ես ունեմ ճիշտ ասած իմ հստակ պատկերացումները, ունիսկ ունեմ հստակ մշակած մոդելներ, սակայն այս փուլում չի ցանկանա հանրայնացնել։ Այսքան ընդհանրապես աշխարհում արդեն իրարություն ստացել է, ինչ որ բոլորտում ծեր նշած ծեր նշածների հետ կապված։ Ընդհանրապես այո, գրաֆենը արդեն ստացել է իրարություններ տարբեր բնագավառներում։ Եվ մենք էլ փորձում ենք մեր իր առություններն առաջարկել, մենք էլ փորձում ենքoverline լավել արդենից գույություն ունեցող լուծումները եւ իհարկե հանդես գալ նոր լուծումներով։ Իսկ գրաֆենի ստանալը հեշտ ընդհանուր ընդհանուրն այնքա ինքը հեշտ process-ը համարվում թե ավելի բարդ է ու ինքը ավելի հազվադեպ հանդիպող նյութ է։ Տեսեք, գահված է թե դուք ինչ մակրության գրաֆենը կցանկանում ստանալ կամ ինչ փիսի մեծությամ դոմեններով էդ ամեն ինչը նշանակություն ունի։ Կախված ինչ խնդրի համար է դուք ցանկանում գիրառել։ Ա կախված խնդրից կարելի է գրաֆեն ստանալ որոշակի հատկանշներով, որոշակի պարամետրերով, ստանալ շատ արագ, ստանալ շատ էժան, ստանալ շատ մեծ մակերեսներով։ Կան խնդիրներ, որոնց համար բավականի մեծ ճանքեր պետք է գիրառել։ Այսինքն գրաֆենի տարբեր տեսակներ կան, հա այո շատ են այդ տեսակները թե аבל դիցուք ես ասեի որ թե տեսակներ կան տեսակեր որ օրինակ սկսեն են քիմիական գազափուլային նստեցում իրականացնել չէ ձևավորումը փոքր դոմեններ է դੱਸած պատիլների mm -hmm. պես եւ այդ ամբողջ պատիլների ձևավորումն ամբողջական թաղանդներ հիմա mm -hmm. կարխոթե մեկ ի՞նչ խնդիր ենք ցանկանում լուծել մեզ պետք կլինի որոշակի հատկություններով այդպիսի թաղանդ հետաքրքիր է իսկ մի փոքր ավելի մանրամասն կպատմեք այդ ավելի փոքր մակարդակի իրավոնց եք այդ վաները իրականացնում էլի ո՞նց է գրաֆեն ստանում Տեսեք այստեղ, որ սա արդեն ասացի, գրաֆենի ստացման երկու մոտեցում կա։ Մեր լաբորատոሪያայում էլ երկու մոտեցումներից առաջինը արդեն իսկ մենք ողջերել ենք իրականացում ենք։ Երկրորդ մոտեցմանը մենք ստանք ենք զբաղվել արդեն նոր տարում, երբ որ մեր նոր ձերբերա ցարխավորումը կլինի Հայաստանում։ Առաջին մոտեցումը, երբ որ գրաֆիտը ողակի շերտերը անջատում են գրաֆիտից, սա մի մոտեցում է։ Եվ երկրորդ մոտեցումը, երբ որ որոշակի հատկություններով գազ ներմուծում է համապատասխան խցիկ խսիկ, եւ այդ խցիկում այդ գազի մոլեկուլներից անջատվում են ածխասնի մոլեկուլները եւ קרող հարթակի վրա ձևավորում գրաֆեն։ Ահա։ Այսինքն ստացում ենք մակուրսենյակի ցորձարկմանը, որ ուսումնասիրությունների հաջորդ փուլը այնտեղ շարունակեք։ Այո, ստացում ենք մակուրսենյակի ցորձարկման, ինչպես նաեւ մեր նոր ձեռք բերված քիմիական գազափուլային նստեցման համակարգին։ Իսկ ինչ է կարծում, երբ կսկսի արդեն ձեր իրարական ոլորտում օգտագործվել։ Ներեցեք, մեր ո՞ր նախագիծը։ Սա արդեն նշեցի, որ 4-րդ նախագիծն է։ Դերասմական։ Ո՞նք է կարող ենք ասել։ Բոլորին կարող ենք անջրադերնել։ Տեսեք, ամեն մեկը ունի իր հստակ ժամկետը, ամեն մեկի հստակ ժամկետի համար նշված է հստակ օրացուցային պլան, գործողությունների հստակ հերթականություն։ Օրինակ, երկակի նշանակությունը տրված է 2 տարով, մենք 2 տարի ունենք այդ դրագիրը իրականացնելու համար։ Մյուսը, որ վերաբերում է Արգակնային էներգետիկայում իրարցան դա 3 տարով նախագիծեր եւ այդպես։ Իսկ կոմերցիա բնույթ կարող են գրել, թե ո՞չ։ Իրականում հնարավոր է մեր այդազոտություններով հասնել կոմերցիոն արտունքների, սակայն մինչեվ կոմերցիոն արտունքներին հասնել պետք է կատարել այդազոտական բաժականի մեծ ծավալի աշխատանք, մշակել նախատիպեր եւ միայն այդ քանից հետո հանդես գալ կոմերցիոն արտեն գաղափարներով, ինչպես ինչու ոչ կարելի նաեւ ստարտափ ֆորմատը Փորձել ներկայանալ։ Ահա շատ լավ հուսանք նախագծերը հաջողություններ կգրանցեն ես հետևում եմ ակտիվ ձեր լուսաբանումներին ու մյուսներին խորհուրդ կտամ ձեր Facebook-յան էջում ցանոթանալ նախագծերին ու այնտեղ նարեկը ողջամասը ներկայացնում է այդ ամեն ինչը լուսաբանում է եւ այլն իսկ այսօրվա համար այս կանը գրաֆենի հետ կապված այս կանը կհանդիպենք մեր մյուս հաղորդ, հաղորդման ընթացքում